Շատ լավ։ Պարոն դադարեցնենք այս քննարկումը, ամեցեք պարոն Գրիգորյան, մինչև 10 րոպե։ Շնորհակալություն, անհրաժեշտության դեպքում ես այսօր ևեթ կտրամադրեմ ուղղակի իրան հրապարակելու հետ կապված սինխրոն պայմանավորվածություններ։ Հարգելի պարոն Խանդանյան, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի ու Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի համատեղ գործունեության մասին կանոնակարգը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Հակիրճ կներկայացնեմ կանոնակարգի հիմնական բովանդակությունը, նշանակությունը, ինչպես նաև դրա մշակմանը նախորդող իրադարձությունները։ Նշեմ, որ կանոնակարգը ստորագրվել է սույն թվականի օգոստոսի 30-ին երկու երկրների փոխվարչապետերի կողմից։ Անդրադառնալով երկու երկրների հանձնաժողովների ստեղծման նախապատմությանը, հարկ է փաստել, որ 21 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում, 22 թվականի ապրիլի 6-ին Բրյուսելում և 22 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների մասնակցությամբ հանդիպումների ընթացքում կողմերը պայմանավորվածություններ են ձեռք բերել քայլեր ձեռնարկել Հայաստան-Ադրբեջան սահմանային կայունության և անվտանգության մակարդակի բարձրացման ուղղությամբ և ստեղծել Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման հարցերով երկկողմ հանձնաժողով։ Կողմերը հաստատել են իրենց հանձնառությունը, ՄԱԿ-ի կանոնադրությանը և 1991 թվականի Ալմատայի հռչակագրին, որոնց միջոցով երկու երկրներն էլ ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Կողմերը հաստատել են, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովը ստեղծվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի 22 թվականի մայիսի 23-ի թիվ 570-ա որոշմամբ։ Նույն օրը Ադրբեջանի Հանրապետության նախագահի հրամանագրով ստեղծվել է Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողով։ Հայաստանի Հանրապետության կառավարության 23 թվականի դեկտեմբերի 14-ի թիվ 2154-ա որոշմամբ հաստատվել է հանձնաժողովների միջև նիստերի և համատեղ աշխատանքային հանդիպումների կազմակերպման և անցկացման աշխատակարգը։ Նույն օրը նույն բովանդակությամբ աշխատակարգ հաստատվել է նաև Ադրբեջանի Հանրապետության կառավարությունը։ Առ այսօր երկու երկրների հանձնաժողովների միջև կայացել է 9 հանդիպում և համատեղ ստորագրվել է 2 արձանագրություն՝ 24 թվականի ապրիլի 19-ի 8-րդ հանդիպման և մայիսի 15-ի 9-րդ հանդիպման արձանագրությունները, ինչպես նաև ստորագրվել է քննարկման առարկա հանդիսացող կանոնակարգը։ Արձանագրություններով մասնավորապես 24 թվականի ապրիլի 19-ի 8-րդ հանդիպման արձանագրությամբ նախատեսվել են սահմանազատման գործընթացի իրականացման կարևոր սկզբունքային և ընթացակարգային պայմանավորվածություններ, այդ թվում պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ սահմանազատման գործընթացում կողմերը կառաջնորդվեն Ալմատայի հռչակագրով։ 24 թվականի մայիսի արձանագրությամբ հանձնաժողովները համաձայնվել են երկու երկրների միջև սահմանագծի որոշակի առանցին հատվածների նկարագրությունը, ԽՍՀՄ փլուզման պահի դրությամբ գոյություն ունեցող իրավաբանորեն հիմնավորված միջհանրապետական սահմանին համապատասխանեցնելու նպատակով, համաձայն 1976 թվականի ԽՍՀՄ զինված ուժերի գլխավոր շտաբի տեղագրական քարտեզի, որը հերթապահության ընթացակարգ է անցել 1979 թվականին։ Կանոնակարգ փաստացի ստորագրվել է 24 թվականի ապրիլի 19-ի արձանագրության հիման վրա, քանի որ արձանագրության համաձայն կողմերը պայմանավորվածություն են ձեռք բերել, որ սահմանազատման գործընթացում կառաջնորդվեն Ալմատայի 1991 թվականի հռչակագրով։
Կողմերը պայմանավորվել են նաև տվյալ հիմնարար սկզբունքը ամրագրել կանոնակարգի նախագծում։ Միաժամանակ ապրիլի 19-ի արձանագրությամբ հանձնաժողովները պայմանավորվել են կողմերի կողմից կանոնակարգի հաստատումից հետո համաձայնացնել հերթականությունը և շարունակել սահմանի բոլոր մնացած հատվածների սահմանազատման գործընթացը նարարյալ անկլավների և էքսլավների հետ կապված հարցեր։ Կանոնակարգով լիազորվում են հանձնաժողովների գործունեության կանոնակարգով լրացվում են հանձնաժողովների գործունեության իրավական հիմքերը, որոնք ուղղված են սահմանազատման աշխատանքների բնականոն ընթացքին։ Միաժամանակ կանոնակարգով ստեղծվում են սահմանամերձ բնակիչների անվտանգության, տնտեսական գործունեության ապահովման և այլ նպատակներով լրացուցիչ մեխանիզմների կիրառման հնարավորությունները, մասնավորապես սահմանագծի անցման օպտիմալացման վերաբերյալ կարգավորումներով։ Կարգավորվում են նաև հետագայում հանձնաժողովների աշխատանքների արդյունքում երկու պետությունների միջև կնքվելիք Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի մասին պայմանագրին առնչվող ընթացակարգային հարցերը, որում հայ-պետական սահմանի միջազգային իրավական հիմքերի ամրագրումը, ՀՀ անվտանգության ամրապնդման, ինչպես նաև սահմանների անկախտելիության և տարածքային ամբողջականության ապահովման իրավական կարևոր երաշխիք է։ Կանոնակարգի 5-րդ հոդվածի 4-րդ մասից բխում է, որ հետագայում երկու երկրների միջև կնքվելու է պետական սահմանի մասին միջազգային պայմանագիր և այն անցնելու է անհրաժեշտ ներպետական ընթացակարգեր, որից հետո ուժի մեջ կմտնի սահմանագծի անցման արձանագրություն նկարագրությունը որպես այդ միջազգային պայմանագրի բաղկացուցիչ մաս։ Կանոնակարգը կայուն մեխանիզմներ, համապատասխան գործիքակազմ, ինչպես նաև ինստիտուցիոնալ հիմք է ստեղծում երկու պետությունների միջև սահմանային հարցերը կարգավորելու համար։ Ինչպես գիտեք, կառավարության 24 թվականի սեպտեմբերի 5-ի և 1399-ը որոշմամբ հավանություն է տրվել կանոնակարգը վավերացնելու վերաբերյալ օրենքի նախագծին, իսկ սահմանադրական դատարանը 90 թվականի սեպտեմբերի 26-ի որոշմամբ արձանագրել է, որ կանոնակարգում ամրագրված պարտավորությունները համապատասխանում են ՀՀ սահմանադրությանը։ Ելնելով վերոնշյալից, խնդրում եմ ձեր դրական եզրակացությունը նախագծի վերաբերյալ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հարցերի համար հերթագրում։ Ես հիմա եմ հերթագրելու հարցերի համար, որպեսզի նաև որոշակի ժամանակային բան ունենք։ Արմեն Ռուստամյան, Քրիստինե Վարդանյան, Լևոն Քոչարյան, Գրիգորյան, Լիլիթ Գալստյան, Արծվիկ Մինասյան, Արմեն Ռուստամյան, Քրիստինե Վարդանյան, Լևոն Քոչարյան, Աննա Գրիգորյան,